Նիկոլ Փաշինյանը ինչի՞ չի հակադարձում Ալիևին։ Լոռումոնջ, նա լոռումոնջ չի, բայց նա ոչ թե Ալիևին է հակադարձում, այլ գորալով ուզում է վախաստի մեր ազգաբնակչությանը։ Ուրեմն իր այդ մխտար լայվերից մեկի ժամանակ ասում է, քաղաքական հայտարարությունների չափերը հենց անցնեք, ձեզ կձերբակալենք։ Հլսարան նայեք, արա այդքան դուխով տղա ես, Ալիևին մի հատ պատասխան տուր, ինքը գնում այնտեղ Ռուսաստանում կզած նստում է, ձեն չի անում, իրան նկարները որտեղ եք լացներ հետ կգա, գալիս է ստեղ, սկսում է գոռալ մեր ժողովրդի վրա։ Արա դու ով ես, որ քաղաքական հայտարարությունների չափ որոշես, ես ուզեմ հարցնեմ, այ տղա Նիկոլ Փաշինյան, մի հատ քո այն ամենավստահելի իրավաբաններից մեկին ասա, թող քեզ ականջի շշնջան, դու էլ արի խաբար տուր, թե որ օրենքի, որ հոդվածով վարչապետը, այսինքն վարչապետ, ես իրան վարչապետ չեմ համանում, խոսքը վարչապետի պաշտոնի սոսնձված անձը իրավունք ունի որոշել քաղաքացիների խոսքի ազատության չափը։ Մի հատ էլ ասում եմ, կձերբակալենք, ինքը այն քաղաքական գործիչներ ընդդիմադիր, ինքը եղել ընդդիմադիր քաղաքական գործիչ, ես դա ընդունում եմ, որ հանրապետության հրապարակից, երբ որ պաշտոն էր մուրում, իշխանություն էր մուրում, հայցում, ասում էր ոչ մի միջամտություն իրավապահ բարբերի գործունեությանը, արա բա դու այ անգրագետ, իրավաբանորեն անգրագետ, դու ո՞նց ես կանգնում ասում կձերբակալենք, այսինքն ինքը սրանով ուղղակիորեն մատնում է, որ իրավապահ մարմինները գործում են իր անմիջական ցուցումների ներքո, այսինքն ոչ թե որովհետև դուք որ կարդաք ոստիկանության մասին, ազգային անվտանգության ծառայության մասին եւ այդ մյուս օրենքները, դատախազության մասին, դատական օրենսգրություն, ոչ միտեղ գրած չի, որ այդ մարմինները ղեկավարվում են վարչապետի ցուցումներով, գրված է, որ այդ մարմինները ղեկավարվում են սահմանադրությամբ, օրենքներով, դրանց հիման վրա ընդունված այլ ենթաօրենսդրական նորմատիվ ակտերով եւ այլ, ոչ միտեղ վարչապետի հրահանգը որպես իրավական կարգավորիչ ոչ մի նորմատիվ իրավական արդյունք չկա, այ իրավաբանորեն անգրագետ, դու այդ ինչ հիմքով ես ասում, կձերբակալենք, եթե քաղաքական հայտարարություն, ես բառացի եմ գրել, որ հանգարց որևէ մեկ ինչ չմեղադրի անհիմն հայտարարությունների մեջ, քաղաքական հայտարարությունների չափերը անցնենք, սա եզակի դեպք է, երբ երկրի վարչապետը, ես տանդրադառնամ հերթով դա, այսպես ասենք, հրահանգա իրավական մարմինների, որով որ այլակարծություն դրսևորեց, հայտնեց, գնացեք ձերբակալեք, սենց ապօրին, եւ ես զարմանում որ այսօր հանրապետության դատախազությունը անհաղորդ է այս իրավիճակին, սա ի՞նչ է նշանակում, մենք այդպիսի ղեկավար չենք ունեցել, չնայած նա ի՞նչ ղեկավար, բայց այնուամենայնիվ դե յուրե այդպիսի ղեկավար չենք ունեցել, որ կայնի նման լեկտի հայտարարությամբ հանդես գա, ասի եթե քաղաքական հայտարարությունների չափեր անցած կձերբակալեն, սա իրա բառերն է, ինտերնետում կա, հանգիստ ով ուզմա կարա ստուգի։